Բարերար Սամվել Կարապետյանի կալանքը էլի երկարաձգեցին, նա բանտում է եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդա՞ր է ըստ ձեզ նրան կալանավորելը։ Սամվել Կարապետյանի կալանք շատ սխալ է։ Այդ մարդուն չեն կալանավորի։ Շատ, շատ մեծ սխալ է։ Թուրքիա աշխարհը, Թուրքիա վերում պրծնի, պրծնի, այ։ Ոչ, դա ճիշտ չէ, որովհետև Կարապետյանից ինքը վախենում է։ Շան պես դողացում։ Կարապետյանն աշխատել է ժողովրդի համար։ Դե չախմազեն են դրան կալանավորել։ Դրան հետ են մարդուն կալանավորում են, սա աշխարհի հոգսերը քաշում է, օգնում է բոլորին, խի կալանավորել։ Սխալ բան է դա, նրա կալանավորել։ Վայ, շատ ափսոս մեր Սամվելին, որ այտենց մարդու կալանավորեցին։ Ինչու՞։ Որովհետև ինքը շատ լավ մարդ էր, լավ ընտանիքից ծնված, դուրս եկած, գրագետ, կրթված, բա իրավունք ունեին այդ ձևի մարդուն բռնեին։ Լավ չի դա։ Ասում ա, թող քար գցի էն մարդը, որ մեղավոր չի։ Ճիշտ ա։ Հիմա դրանք մեղավոր չեն, որ իրենք Կարապետյանին դեմ են գնում։ Դե սխալ էր։ Կարապետյանին պետք չէր կալանավորել։ Ժողովրդի համար ում նոր քասիբներին օգնում էր։ Ինչ որ ստեղ է արել, արել է Ղարաբաղ ստե արել։ Մինակ մեզ ստեղ չի արել։ Դրանք կալանավորում են այս պետության ամենալավ, բարի, բարերար մարդկանց։ Նայեք, սա Սամվել Կարապետյանի արածն է։ Ով կարա ինք գոնե մի հատ իրանց այդ վերևի մասը, մի հատ լավություն արած կան, մի հատ բարեգործություն արած կան ժողովրդի համար։ Հա։ Սխալ է։ Սամվել Կարապետյանի պես տրեն։ Սամվել Կարապետյան շատ լավություն է Հայաստանին հանեց ոտի վրա։ Շատ հայերի։ Հայաստանին էլ օգնել է։ Խիղճի օգնել, բայց բանը տեղ չանցավ։ Սամվել Կարապետյանից ես ով չի ճանաչում, Տաշիրը ամբողջը սա, կուլտուրայի տունը, մշակույթի տունը, եկեղեցիները, բոլորը, էս ինչ որ տեսնում եք, Սամվել Կարապետյանի շնորհքն ա։ Ես իրանից Աստծու չափ գոհ եմ, ուղղակի խնդրում եմ, պահանջում եմ արդար ձևով ազատել Սամվել Կարապետյանին 5 ամիս 10 օր։ Ինչի համար ես չեմ վախենում։ Ես ուզում եմ, որ մեր սիրելի բարելալը գա հասնի մեզ, ժողովրդին։ Շատ վատ, ինչ են կալանավորել, էսի ինչ կա, չկա, սա Հայաստանում մեկ Սամվել Կարապետյան ա սարքել, ինչ են կալանավորել, վախում են Սամվելից, իրանք ինչ են անում, ա, սա, էս կանոն ով ա սենց բան տեսել, թեկուզ Կիրովականը, Ստեփանավանը, սա Սամվելի գործերն ա։ Չէ, էդի շատ սխալ է, շատ սխալ է։ Սամվել Կարապետյանը շատ գործեր էր անում ռայոնի համար, Հայաստանի համար բան անում, ինչի կալանավորեցին։ Չէ, ոչ մի դեպքում ճիշտ չի։ Այդպես մարդուն չի կարելի այդպես անել։ Հալա շատ բան կենե դրանք։ Էս Փաշինյանը իրա Փաշինյանը թող իրա անդրե ոչ կընտրենք, ոչ էլ են։ Էդի մեր երկրի ամենամեծ խայտառակությունը։ Կարապետյանը այդ վերջի 30 տարիներին ամենամեծ բարերարն է եղել։ Նա այնքան դպրոցներ, մանկապարտեզներ, սպասարկման օբյեկտները կառուցել, որ տասնյակ հազարավոր աշխատատեղ ա ստեղծել։ Իրենք ինչ են արել։ Սամվել Կարապետյանից նա շատ-շատ վախ չկա տես բան։ Սամվել Կարապետյանի նման հաշված մարդիկ են մեր ժողովուրդը։ Շատ վատ։ Նրան вообще պիտի ձեռք չտային։ Սամվել Կարապետյանը հարգում ա այդ բանը, եկեղեցիներ, ոնց կարան այդպես մարդիկ բռնեն պահեն։ Կարապետյանի պես մի երկու-երեք հոգի որ եղնի, այ Հայաստանը ոտի կկայնի։ Այ էդի ուրիշ բան։ Սամվել Կարապետյանը խելքով ա մտածում, խելքով։ Նա գիտի ինչ ա անում։